Գտնել այն ուղի հավասարումը, որը ուղահայաց է y-ը հավասար է -2/5 x -3 ուղին եւ անցնում է 2-8 կետով։ Եկեք նախ կենտրոնանանք այն փաստի վրա, որ ունենք երկու իրար ուղահայաց ուղիղներ։ Իսկ ինչ կարող ենք ասել նման ուղիղների մասին։ Մենք գիտենք, որ երկու ուղահայաց ուղիղների թեկությունների արտադրյալը հավասար է -1-ի։ Այլ կերպ ասած, այս երկու ուղիղների անկյունային գործակիցները մեկը մյուսի հակադիր հակադարձն է։ Տեսեք, մենք ունենք մի ուղիղ, ահա սա, y-ը հավասար է -2/5 x հանած 3։ Այս տեսքով ուղի դեպքում մենք միանգամից կարող ենք գտնել ուղի անկյունային գործակիցը կամ թեկությունը։ X-ի գործակիցը նույն ուղի թեկությունն է, այսինքն եթե մենք նշանակենք m-ով թեկությունը, ապա m-ը հավասար կլինի -2/5-ի։ Սա տրված ուղի անկյունային գործակիցն է, ենթադրենք սա L ուղիղն է, նշանակենք այսպես m, L, և պահանջվում է գտնել մի ուղիղ, որը նշանակում ենք ենթադրենք A տառով, ահա։ Ինչի հավասար կլինի A ուղի անկյունային գործակիցը, A ուղի թեկությունը, A ուղի թեկությունը, այսպես նշանակենք m-ը, հավասար կլինի -2/5-ի հակադիրը 2/5 հակադարձնել 5/3։ Ահա 5/3։ Նշանակում է մենք արդեն ունենք ուղի անկյունային գործակիցը եւ ունենք այն կետը, որով անցնում է տրված ուղիղը։ Ուրեմն կարող ենք գտնել դրա հավասարումը։ Եկեք այսպես գրենք, ուրեմն y հանած կետի y կոորդինատը 8-ն է, ահա։ Հավասար է 5/3 անգամ x հանած 2։ Ահա, բայց ավելի հարմար է ունենալ ուղի հավասարում, ահա այս տեսքով, y-ը հավասար է ax գումարած b տեսքով։ Դրա համար եկեք պարզեցումներ կատարենք եւ ստանանք այս տեսքը։ Ուրեմն y-ը հավասար կլինի 5/3 x 5/3 անգամ -2 հավասար կլինի -5 եւ -8-ն էլ տանում ենք հավասարման աջ կողմ, գումարած 8։ Ահա, եւ y-ը հավասար կլինի 5/3 x գումարած 3։ Ահա, ստացանք այն ուղի հավասարումը, որը ուղահայաց էր տրված ուղին։ Եվ անցնում էր 2-8 կետով։